Evet. Sırıka. Ելի Չորջ, անի եւ Իրիկին Մանսուրյան, շատ կծավին, որ առանց անձնապես գալով ձեզ մեհրաժեշտ առնելու, կստիպվիմ անակնկալորեն մեկնել Ամերիկա. Ուրախ եմ, որ եկար, Մայք. Առողջություն կմաղթեմ, ուսանող շուտով ոտքի կելես. Ոչ, Մայք, ոչ. Ես ինձ չխափեմ. Չեմ գարձեր, որ այլևս կարենամ ոտքի ելել. Ինչ կխոսիս, հայրիկ? Կամք և խնամք. Շատ հիվանդություններ դարմանած են. Եթե բժիշկներն ալ քեզի պես մտածեն, աշխարհի վրա հիվանդ մարդ չմնա. Մայք, կարևոր բան ունիմ քեզի սելիկ. Դու այլևս օդար չես մեզի համար. Վերդունին անդամներն մեկը կսեմվիս. Եվ մենք քեզի զավգիմը պես կսիրենք. Շնորհակալ եմ, ես էլ նույնպես զգամ քեզի հանդեպ. Ներկա ժամանակներով պայմաններով այդ պաղտատելով, սելիկս կրնա քեզի քիչ մի կոշտ և անդեղի ծրի, սակայն ես հին սերունդի պատկանելով կակավին կհավատամ մեր ընտանեկան պապենական սովորություններով և շատ խնդիրներ այդ սովորություններու վրա հիմնվելով կործեմ կարկացրել զարանք. Մեկ խոսքով ընտանեկան որևէ փույնը կազմվելու պատճառը ուրեմն մեր ձերերը և ծնողները կլայեն։ Հիմա այդ պաշտոն ես հանց եմ դառնեմ և կփափակեմ, որ մեր օջախի մեզ թունալ կուտունը չինես, անին ունենալով իբրև կողագիցդ։ Հայրիկ, ինչ կխոսիս։ Ես անին հետ երկար փառակ խոսած եմ այս մասին և ինքը ոչ թե միայն հոժար է, այլ սիրահարված է քեզի։ Հայրիկ, անի նստիր, ամուսնալու պետք չունիս իրականությունը հայտարարելու համար։ Մայր, հորդ և իմ մորցված երազներս կվերակենդանան և այժմ քեզ մեկ ախյալի զանուն գրակործելը մեր երկու պապենական ընտանիքները իրարու կատելով միացնելով։ Իմորերս այլևս համրված են տրած և այս իմ պապակս է, որ տեսնեմ, իմ սիրելիներս չհեռացած։ Կավին այս առավոտ Ալիսյան կաղաչերինց, որ հեռանամ, և այն Ջորջ, Ջորջը կխնդրեինց, որ բնակիմ Ալիսյայի տան մեջ, սակայն ինչպես կրնամ ամուսնաման աղջկա մեր, որ չեմ սիրել, բայց միակ միջոցը չէ արդյոք Ալիսյան հեռանալու խոստումս դրժելու։ Հապանին, ինչպես կարելի է խապել այդպիսի աննեխեյակում։ Իսկ եթե ընդում եմ առաջարկ, արդյոք որքան, որքան պետի վիրավորեմ իմ երազներուս թակում։ Բայց ամուսնության առաջարկը միակ միջոցը պիտի լազիս պայելու Ալիսյայի մոտ, այսպիսով ամեն օր, ամեն վարկյան պիտի տեսնեմ սիրո հրեշտակը, սիրո հրեշտակը։ Thank you.
Eranite, kanımı şapatlar mı hayır? Eskes kanımı olamaz mı? Çen kırnar mı karı da ardı? İyi, sal, iskapes. İskapes şart da papa giyim mün albayız. Aran zihin nirkayıysam, aynı da gimler ambos kurtuz tak nurakını. Dari ne rona brilo, tınal Amerika çıdırı pesiyon. Kurt, kurt, kurt. Aregan bayıla aşkarı. Gel kıkarçı. Şahaz kıramı tedir çeski mağdanım. Միայն մենք մեր ուրախ օրերու, մեր ուրած փարիկներու և մեր սիրելիներուն հիշատակներն են որել են իսկ մատքները, բես չէ։ Լավ ես, թող մեր սատղան տունը շնարությունը վերջացնե, խոստանամ քեզի, այն ադեն, քորձս կծախը մի բան միջապես հսկուքնամ, և ոչ թե մեկ երկու շաբաթով, հավիտյան տող կտունը։ Պետրոս, այս իմ տունս քու տունը դե։ Մայքը իմ ինձամակս է իմ ուրջ ունեցածս իրեն պիտի մնար։ Իմենք եղբայրներ ենք, այգես չէ։ Պետք չունես փաստելու, Ջորջ, պետք չունես։ Ես շատ լավ գիտեմ քո անկեղծ զգացմունքները մեր նկատմամբ, իմ և Մայքի։ Եվ հավատար, որ ես ալ քեզի հարազատ եղբոր մոտ սիրած եմ միշտ։ Լռություն, բարեկամներ, բարեկամներ, գիտեք, ամեն մարդ խմեց կենացը ուրախության, գեղեցկության, աշխարհի բոլոր բարիքներուն և բարերարներուն և լավ մարդոց, բայց ես պիտի խմեմ կենացը մյուսներուն, մորցվողներուն և անտեսվածներուն, ուրեմն խմեմ կենացը խորամանկության և նենգամտության, կեղծավորության և շահամտության, ապերախտության և սատանայամտության, գողության, ձրյակերության։ Որեն դու գինով ծատ։ Աղբեսամտության, սրիկայության և մանավանդ անձնասիրության, որոն համար մարդիկ ամեն տեսակի շողոքորդություններ գործացեն իրենց նպատակին հասնելու։ Հավ ես որեն։ Այդպես չէ, քազն մայք, հը՞, դու մեր մեջի ամենա զարգացածն ու աշխարհ տեսածս, հը՞։ Սուրեն։ Հա։ Ես գիտեմ, թե ինչ կուզես ասել, բայց դու գինով ծած ես։ Հերիկ, ես գինով ծած չեմ և գիտեմ հսացներս և հրացներս, ես գինով ծած չեմ։ Հայրիկ, բարի ճանապարհ, ասելուտես հեռախոսը։ Ես ավարի ճանապարհ ստացել։ Աստված քեզ ավարել բարձրը, ուսամ, նշան գորել բարձրը։ Քալ շապատ երբ վերադառնամ, ինձ շտապ եմ կունի դարձյասնել, որ մեզի վերադառնամ։ Ինձ ավարել բարձրը, ասելուտես, բարի ճանապարհ։ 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 Բարի ճանապարհ։
Գրամը ցեք ընտրեմ։ Շնորհակալ եմ։ Բանը գարիք ունի՞։ Ոչ։ Կնշմարեմ, որ երբեմն հանկարծ կլրջանաս և մտած բախ կթարնաս, կարծես ուրիշ աշխարհի մեջ կապրես, երբեմն չեմ գիտեր ինչպես բացատրեմ։ Անի, քան մեր աղջիկ ես, սուրբ աղջիկ ունես։ Ինչու միշտ այդպես կարտա այդպես ինձի հանդեպ Անմեղս, անմեղս ասելով, կարծես փոխանակ սիրելու կմեղքնաս վրաս, արդյոք ուրախ չես ինձ մոտ, ինձ մեղքնալու թամար ամուսնած արհետես։ Անի, մարդը խիղճ ու անցկա կազանը պետք է հա, որ քեզի պես էակ մեջ սիրի։ Շնորհակալ եմ կովասանքնելու թամար։ Բայց ինչ տեսակ սեր, հայրական, բարեկամական, բարերարական, թե… Անի, այս տեսակ սեր, և ինչ տեսակ սեր, Սենա սորորյով, ներողություն, դիկի։ Չես լսեր, Մայք, տելեֆոն է։ Արդյոք, որ նախանցոտն է, որ կուզեմ ուզ իրանը հաշնել։ Այո, այո սիար մարի, հորակույր, լավ ենք անշուրտ, հրամ է, ինչ, ինչ կսես երբ, այո, անմիջապ է շատ լավ, այո, ճամպակ էլ ենք. Ինչպես եմ հապարես։ Հրիշկ է վտեր հայրը մոտն են, շատ լավ չէ վիճակը։ Արդյոք կրնակցևով մա ոգտակար լալ։ Այո։